Այսօր մենք գտնվում ենք Pasadena Antique Warehouse։ Պարոն Սարգսյանի ցուցահանդեսն է, որը տարիներ շարունակ ստեղծագործել է թե Հայաստանում, թե Ամերիկայի նահանգներում։ Мы так очень долго ждали его. Я принес ему, значит, Сальвадор Дали книгу. Он так удивился этой книге и сразу начал делать эти копии. Барон Размик. Երբ այցելեց իմ օֆիս, բերեց մի հատ նկար եւ ասեց՝ «Սա ձեզ»։ Նկարը գտնվում էր իմ օֆիսում տարիներ շարունակ։ Եվ ամեն մարդ, ով մտնում էր իմ օֆիսը, ասում էր՝ «Ո՞վ է նկարիչը, ո՞վ է նկարիչը»։ Ես մտածեցի, որ լավ կլինի պարոն Ռազմիկի համար կազմակերպենք ցուցահանդես, որպեսզի ծանոթացնենք մեր Ամերիկայի, Կալիֆոռնիայի գաղութի հայ արվեստագետների հետ։ Անսահման տպավորված եմ Ռազմիկ Սարգսյանի ստեղծագործություններով։ Ես Ռազմիկի մեծ երկրպագում եմ, նրա ստեղծագործությունների մեծ երկրպագում եմ։ Դա չի գալիս այն պատճառով, որ Ռազմիկը ինձ 20-ից ավել անգամ արդեն նկարել է, այլ այն պատճառով, որ Ռազմիկը մտածում ու զգում է աշխարհը այնպես, ինչպես որ ես կուզեի, որ մարդը զգար ու ճանաչեր։ Պարոն Ռազմիկ Սարգսյանի նկարները իսկապես խոսում են քո հետ եւ շնորհակալություն, որ կա այսպիսի արվեստասեր հասարակություն, հանրություն այստեղ եւ կան այսպիսի արվեստագետներ, որ զարմանալիորեն տեսնում են, որ այստեղ են ապրում։ Հուսով եմ, որ մի օր Հայաստանը կդառնա այնպիսի պետություն, որ ուղղակի մենք այլ ընտրանք չեն տեսնի ապրել Հայաստանում, թե այստեղ, և մեր փրկության կղզին, մեր հոգու փրկության կղզին, ինչպես որ է հայրենիքը, կլինի նաև մեր կեցության վայրը։ Կարժեք ու չգիտեմ, աստվածային մի երեկո է, երբ հեռավոր ու մոտ բարեկամները ժողովում են մի տեղ առավել արվեստի շուրջ։ Դա գերագույն նվեր է երկնային տիրոջ կողմից, սիրո շուրջ հավաքվել և մասունքներ բաշխել միմյանց, ամեն մեկը իր ստեղծարար շնորից այդ մասունքը կարծես տալիս է։ Եվ այստեղ տեսնում եմ հարազատ, հին և նոր սիրելի անձանց կրքի քամիները բերել և միացրել են։ Այսօր այդ հրաշագործ օրերից մեկն է մեր Ռազմիկ Սարգսյանի առաջին մենաշնորը, առաջին ցուցադրումը, առաջին ցուցահանդեսը Միացյալ Նահանգներում։ Ես օրին շնորհակալություն եմ այդ ֆունտիկի Մարգարիտային, որ այս ցուցահանդեսը կազմակերպեց, շնորհակալ եմ Նարեին, որ շատ օգնելա ինձ ես, ամեն ինչի մեջ, ձևավորման մեջ օգնելա, ամեն ինչի մեջ օգնելա, ես գոհ եմ բոլորից, ուրախ եմ Քրիստից, որ այս գեղեցիկ տեղը պատրաստել ու միշտ նկարիչները ցուցահանդեսներին թող մասնակցեն այս վայրին։ Շնորհակալություն բոլորին։